կատարյալ ձայնային տվյալներ, ահա այն ամենը, ինչ հարկավոր է մեր բեմում հայտնվելու համար։ Տասնյակ մասնակիցներ, որոնցից միայն մեկը կդառնա Հայաստանի ձայնը։ Իսկ դրա համար նախ պետք է փուլեր անցնել, հայտնվել կույր լսումներ փուլում, հետո մենամարտել, հետո տապալել, իսկ հետո միայն մտածել հաղթանակի մասին։ Ողջույն, Armenia TV-ի եթերում Հայաստանի ձայնը նախագծի օրագիրն է։ Հաղթանակը գերեց շատերին ու դրա համար են նրանք հիմա այս չափ ուրախ իրենց հաջողության համար, բայց մի խնդիր կա, որը տխրելու առիթ է տալիս։ Նախագծից դուրս է մնում իրենց արդեն շատ մտերիմ դարձած ընկերը։ Ինչ եք զգում այս պահին։ Հուզմունք շատ, բայց կփորձենք հաղթահարել անպայման։ Այդ ես հասկանում եմ, դու ինչ ես զգում ես, բայց ի՞նչ է կատարվում քո մեջ հիմա։ Պատրաստ եմ ելույթի։ Պատրաստ ես ելույթի։ Դու պատրաստ ես ելույթի։ Պատրաստ եմ։ Իսկ ո՞մա, որ դա ամենակարևորն է, երեխեք, որ դուք պատրաստ լինեք ելույթի եւ դու կստարժան բույն ներկայացնեք այն, ինչ որ դուք այսօր պետք է անեք։ Ամեն ինչից գոհ եք, ամեն ինչ լավ է։ Այո։ 3, 2, 1 եւ բարի ճանապարհ։ Սպասում ենք ձեր երկուսի հաղթանակին։ Վերադարձեք միայն հաղթանակով։ Hey, tell them, don't you ever come around here. Don't wanna see your face, you better disappear. You better run, you better do what you can. Don't wanna see no blood. Don't be a macho man. You wanna be tough, better do what you can. Oh, do it. Մաշա Իսրայելյանը մի քիչ էլ եթե շտկումներ իր մոտ լինի, ինքը մյուս տարի գալու է ու Հայաստանի ձայնը հաղթել է։ Ես ընտրում եմ Լուսինե Քոչարյան։ Լուսինե Քոչարյան։ Եվ արդեն միանգամից հասկանում ենք, որ նախագծում է Լուսինեն։ Հիմա ամենակարևորն այն է, որ դու հաղթել ես, եւ ամենակարևորն այն է, որ հանդիսատեսը քեզ հետ հերոսատիտողը դեռ հանդիպելու է։ Շնորհակալություն։ Դուք պատրաստվում եք ցույց տալ մենամարտ։ Այո։ Այո։ Դուք պատրաստվում եք ցույց տալ ձայնային մենամարտ։ Այո։ Իսկ դուք պատկերացնում եք, եթե ես ձեզ հարցեր տալուց ուղղակի ասեի, այո։ Ոչ։ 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 Այո։ Այո։ Ջնջխիր տապալի նրան ու վերադարձի։ Աստված ձեզ հետ, հաջողություն։ Նախագծում մնում է Արամը։ Շնորհակալություն։ Գոհ ես քո ելույթի։ Չէ, քանալ չէ։ Ինչի՞։ Որտե՞ղ ավելի լավ կարայի։
այդ փարկասը անշնորհ էր, այդքան էլ վարճ էր։ Դու կարծում ես, որ դու ավելի լավ կարող էիր երկել, բայց ինչ-որ մի բան չստացվեց եւ ինչը քեզ խանգարեց։ Միգուցե իրականում անհանգստանում էիր, լարվում էիր։ Ինձ էս ասած вообще հուզված չէի։ Ամեն ինչի եմ նկատում, որ դու հիմա սարսափելի հուզված ես։ Դա այդպեսի բան, արամ դողում ես։ Հա, հիմա հուզված եմ, որտեվ նախ ուրախ եմ, հետո տխուր եմ, որ Քրիստինի հետ շատ մտերիմ ենք մենք, հետո որտեվ ինքը տխրեց, այնպես մի տեսակ բոլոր ազդեց իմ վրա։ Եվ այո, այո, բնականաբար դա կազդի քո վրա, բայց ամեն դեպքում դու անցել ես նախագիծ ու հիմա դրա համար ուրախ ես։ Արամ, այ ես էի ուզում, ես ուզում եմ, որ դու մի հատ ժպտաս, ուղղակի սենց նայես տեսախցիկին ու ժպտաս, որ մարդիկ հասկանան, որ դու ուրախ ես, որովհետև դու հաջող ունես։ Ես իրոք ուրախ եմ շատ, ուղղակի ուզված եմ։ Ուղղակի ուզում եմ ժպտալ։ Ժպտաց։ Քո ժպիտը քեզ շատ ես ասում, շնորհակալություն, կհանդիպենք հաջորդ փուլում։ Չուշանաս հաջորդ փուլից, էլի խնդրում եմ։ Հաջորդ։ Նախագծի պայքարի փուլում է Արծունն ու Հեղինեն եւ նրանք շուտով կբարձրանան ռինգ եւ ցույց կտան բոլորին, թե ինչպես է լինում իրական ու իսկական մենամարտը։ Ոնց եք։ Հրաշալի։ Դրամադրվածությունը։ Հիանալի։ Հասկացա։ Ձեզ հաջողություն, սպասում ենք ձեր փայլուն ելույթին։ Հաջողություն։ Մենք տեսնում ենք, որ իհարկե, մենք տեսնում ենք, որ անցել է Արծունը։ Նախագծում է Արծունը։ Ես իհարկե շատ լավ երկել եմ, բայց ես չէի սպասում, որ ես կանցնեմ, չգիտեմ, չէի սպասում։ Բայց դե ընտիր էր, շատ լավ էր։ Ես հասկանում եմ, որ իհարկե զգացողությունները շատ լավ են, փայլում են։ Ինչ եղավ այնտեղ, ինչ որ բան կավ, որ քեզ դուր եկավ, դուր չեկավ, ինչ եղավ։ Ժամանակ չգիտեմ ինչ եղավ, մի պահ ինչ որ ուրիշ բան երկեցինք, թե ես, թե Հեղինեն, ինչ որ չհասկացանք, մի պահ ինչ տեղ ունեցավ, այնտեղ։ Հետո ամեն ինչ ցած գծած միջև վերջ։ Մարզիչը ինչ ասաց։ Մարզիչը ուղղակի բան չասաց, ասաց, որ ես ուզում եմ, որ ինձ առաջնորդի երաժշտությունը, ես ընտրում եմ Արծունը։ Արծուն! Որի համար ես շատ շնորհակալ եմ Շուշան Պետրոսյանից, սիրում եմ քեզ Շուշան Պետրոսյան։ Դու նախագծում ես, իսկ ամենակարևորը այս պահին դա քեզ համար ու կարծում եմ նաև իմ Շուշան Պետրոսյանի եւ առասարակ մեզ համար դա է։ Սպասում ենք քեզ արդեն մյուս փուլում։ Հաջողություն։ Եվ ահա ինչպես տեսնում ենք երկու գեղեցկադեմ, գեղեցկակ ջերմ ժպիտներով աղջիկների, որոնք պատրաստվում են դուրս գալ բեմ, դուրս գալ ռինգ եւ նույն ձևով ներկայանալ հանդիսատեսին ու հերոսադիտողին, հա՞։ Ահա։ Ահա։ Ես ես կանելու եք, չէ՞։ Այո։ Ուշադիր նայեք այս դեմքերին, երկար նայեք նրանց, որովհետև այս ժպիտը շուտով էլ չի լինելու, նրանցից մեկը կկորցնի իր ժպիտը գոնե մի քանի ժամով, ես կարծում եմ, լինելու է այդպիսի բան։ Ոչ։ Մեզանից որ մեկին էլ ընտրի, մեր մարզիչը շատ ճաշակով, շատ, չգիտեմ, մեզ համար ոչ մի կապ չունի, որ մեզ դուրս կթողի, մենք մեկ է իրեն շատ սիրել ենք։ Ժպտացեք, որովհետև այս ժպիտները պետք է հիշեն հերոսադիտողները, որ համեմատեն հետո կլինի այդ ժպիտը, որ դուք խոստանում եք, թե չէ։ Ձեզ բարի ճանապարհ դեպի ռինգ։ Հաջողություն։ Շնորհակալություն։
Հասան ջան, այսօր արի մենք մեր ձայնը տանք Շամիրանին։ Հիմա մենք այստեղ մոտիկ եւ Նիվա Շամիրամ, ո՞նց ես։ Չեմ հավատում։ Ոայ, անչափ, անչափ ուրախ եմ, անկեղծ, շնորհակալ եմ բոլորից, իմ մարսչից եւ մնացած ժյուրի անդամներից, անչափ շնորհակալ եմ իրենց ձայնը ինձ տալու համար, եւ ես այս մեկ ամսվա ընթացքում ուղղակի մեծ բավականություն ստացա Միքայել Պողոսյանի հետ աշխատելուց, եւ ավելի շատ ուրախ եմ, որ մեկ ամիս նորից պետք է աշխատեմ նրա հետ։ Եվ մենք տեսնում ենք այն աղջկան, որը վերադառնում է ոչ այնքան նույն ժպիտով, հա, կարծես։ Ոչ այնքան նույն ժպիտով։ Դու վերադառնում ես նույն ժպիտով եւ ամենակարևորը նույն բմբուլով։ Այո։ Բմբուլները հետ քամուն տվեցին, բայց։ Տվեցին։ Չտվեցին։ Բայց ամեն դեր արժևում է։ Հայաստանի ձայնը նախագիծը շնորհակալություն է հայտնում Անահիտ Սիմոնյան Fashion նորաձևության տանը, որը գտնվում է Թումանյան 31 կոտորակ 3 հասցեում։ Շնորհակալություն Art Glass Չեխական ջահերի խանութ սրահին, հասցե Նալբանդյան 116 կոտորակ 44։